Մարգարյան Շավար, Ցիտադել հասարակական կազմակերպության նախագահ, ԶՊՄԿ-ի նախկին աշխատող, ողջունում եմ մեր համայնքի բնակիչներին եւ ոչ միայն, ինչ որ տենց հետաքրքիր է, թե ոչ միայն մեր համայնքի բնակիչներ կան, ամեն արդեն եկել են ես չեմ ճանաչում, չգիտեմ, ագին բավականին մարդկավոր մեր համայնքի չէ, հետաքրքիր է, ուզում արձանագրեմ անպայման։ Պարոն Վարդանյանի տրամաբանությունից սկսեմ, որ հանքաքարի մեջ պարունակությունը մետաղների նվազում է, դա մենավորինակ իմ համար դա ընդունելի է, հասկանալի է, այս արդեն ճշտել եմ, դա ինձ տենց է միջազգային պրակտիկայում է, բայց դուք մի բան թաքցնում եք հանրությունից, որ վերջին 5 տարվա ընթացքում պղնձի գինը մոտ աճել է 55%-ով եւ մոլիբդենի գինը աճել է 48%-ով։ Այսինքն դուք ստացել եք գերշահույթ եւ քանի որ պղինձը նաեւ կրիտիկական մետաղ է, միջազգային շուկայում նա մեծ պահանջարկ ունի, նրա գինը շարունակելու է աճել ընդհանրաբար ըստ մասնագետների վերլուծության։ Այսինքն դուք դա թաքցնում եք մեր հանրությունից, նախ որ դուք ունեք գերշահույթ, այդ գերշահույթից մեր համայնքը տենց այդ սոցիալական ծրագրերը, որոնք դուք ներկայացնում եք, կներեք, դա պարտավորատվություն է ձեր կողմից, քանի որ դուք վնասում եք մեր շրջակա միջավայրին եւ մեզ։ Դա ձեր կողմից պարտավորատվություն է, ոչ թե լավություն համայնքի, իսկ գերշահույթից մենք այդտենց եսի միշտ չտեսանք այս 5 տարվա ընթացքում։ Սա առաջինը ձեզ հակադարձելով, երկրորդը կներեք 2021 թվականի հոկտեմբերից դուք որպես նոր կառավարիչներ եք հայտնվել, կներեք կարող ձևակերպում լավ չեմ, հայտնվել եք մեր համայնքում որպես նոր կառավարիչ ԶՊՄԿ-ի։ 2021 թվականից մինչև 25 թվականի հունվարը ձեր կառավարությունն կառավարել եք 3 տարի ու կես համարյա ձախողել եք այնքանով, որ տեղի ունեցել գործադուլ։ Դուք միգուցե ձեր փաստաբանները դատարաններում, դուք Երևան կառավարությունին համոզեք, որ դա ինչ-որ մարդիկ են կազմակերպել եւ այլն, մեր համայնքի բնակիչները լավ գիտեն դա ոնց է եղել, որ մարդիկ են ձեր կառավարումից դժգոհ են, դուք ճիշտ չեք կառավարում, այսինքն ձախողել եք եւ գործադուլը տեղի է ունեցել։ Այսինքն դուք որպես կառավարիչներ հիմա հայցում եք մեր համայնքից, ինձանից եւս թույլտվություն, որ մեծացնեք այդ բեռը մեր համայնքի վրա, բայց դուք այն մարդիկ եք, որ ձախողել եք կառավարում, այսինքն իմ կողմից ձեր հանդեպ վստահություն չկա, որ դուք կկատարեք այն, ինչ որ պետք է կատարեք։ Այդ մասով կուզեմ անպայման շեշտել 2024 թվականի դեկտեմբերի հանրային լսում համայնքապետարանում, որտեղ ներկա է պարոն Ստեփանյանը, ով թնդանոթների մասով շատ հստակ ասում է, որ թնդանոթները աշխատում են, էլի եմ ասում, դուք կարող եք Երևանում բնակվող կառավարության ներկայացուցիչներին համոզեք, որ թնդանոթները կան, նկարները ցույց տալ։ Մենք ստեղ բնակիչներս տեսնում ենք, որ դրանք ֆիկտիվ դրված են եւ ինչ որ էլի եմ ասում, ռիլս նկարելու համար, որպեսզի հանրությանը ցույց տա, որ ԶՊՄԿ-ն կատարում է իր կողմից տենց պատասխանատվությունը, բայց դա ֆիկտիվ է ու մեզ չէ կարող խաբել, այսինքն ստեղ բնակվող մարդկանց։ Այդ պատճառով էլ եմ ասում, վստահությունը կոնկրետ ձեր նկատմամբ չկա անձամբ իմ կողմից եւ ես կտրականապես դեմ եմ, որ այդ նախագիծը իրականացվի ու խնդրում եմ մեր համայնքի բնակիչներին, ով ներկա է եւ իրանք էլ արտահայտվեն, հա, այսինքն եթե ցանկություն ունեն, չմտածեն, որ ինչ-որ կարող հետևանք լինի, երկրորդն էլ ուզում եմ անպայման դա շեշտել, որ ես ելի եմ ասում, ես դեմ չեմ ոչ համայնքի զարգացմանը, ոչ պետությանը, բայց ես դեմ եմ կոնկրետ ձեր, քանի որ դուք ձախողել եք ամեն ինչ այս 3.5-4 տարվա ընթացքում։